Փաստորեն վերջի 4 տարվա ընթացքում զիջվել է 12500 քառակուսի կիլոմետրանոց Արցախ, Գորիս-Կապան ճանապարհ, շուրջ 200 քառակուսի կիլոմետր տարածք Հայաստանի ինքնիշխան տարածքից, անցած տարի Տավուշի 4 գյուղերը։ Արդյունքում ի՞նչ է ստացվել։ Շարունակ զիջելով, թուլացրել են մեր դիրքերը եւ բանակցությունների սեղանին, եւ իրական գետնի վրա։ Այս զիջելով մեր ռազմավարական կարևոր նշանակության դիրքերը, ավելի թուլացրեց հայկական կողմը, ուժեղացվեց Ադրբեջանը եւ շարունակեց ավելի մեծ պահանջներ Հայաստանի նկատմամբ։ Ադրբեջանի պահանջները բավարարելու արդյունքում մենք հասանք նրան, որ այլևս Բաքվից է թելադրվում Հայաստանի նաև ներքաղաքական օրակարգը։ Որպեսզի մեր հայրենակիցների համար հստակ լինի, Ադրբեջանի պահանջներին վերջ չկա, իսկ Հայաստանի այսպես կոչված իշխանությունների համար այդ զիջումների գիծ չկա։ Հետևաբար խաղաղության հասնելու ճանապարհը դա շարունակ Ադրբեջանի պահանջները բավարարելը չէ։ Իրական խաղաղության հասնելու ճանապարհը մեր հայրենիքի ու տարածքային ամբողջականության պաշտպանումն է եւ հայ ժողովրդի հավաքական իրավունքների համար աննկուն պայքարը։